Սիրելի հայրենակիցներ, երեք հայ ժողովրդին ազդարարեցին։ Իրականում բոլոր ճանապարհները Հայաստանի պետք է բացվի եւ 30 տարի Հայաստանը բոլոր ժամանակները պայքարել է ապաշրջափակման համար։ Հիմա որ ասին, տեսեք Ադրբեջանով գալիս է ցորենը, ժամանակին դժվար է, շատերը չեն հիշի, փոքր են եղել, ժամանակին Թուրքիայով սիրիական ցորենը եկել է Հայաստան։ Բայց դա չի խանգարել, որ 93 թվականին Քարվաճարից հետո Թուրքիան փակի սահմանը, օդային սահմանը եւ այլն եւ այլն։ Հիմա որ ասում են, նայեք, Հայաստանի էկոնոմիկայի նախարարը ով է։ Իլհամ Ալիևը, թե Գևորգ Պապոյան։ Իլհամ Ալիևը Ղազախստանում Տոկաևի հետ հանդիպումից հետո ղազախների իսիրույն ասում է, գիտեք, ղազախական ցորենը Ադրբեջանի վրայով առաջին անգամ գալու է Հայաստան, որից հետո Պապոյան Գևորգը կրկնում է Իլհամ Ալիևին։ Լավ, ինչի պետք է Հայաստանից չիմանային, որ ցորենը Ադրբեջանի տարածքով, բայց այդտեղ մի կարևոր բան կա։ Առաջին պահին տպավորություն էր, որ բանա երկաթ գծով գալու է, օրինակ մտնի Իջևան, չէ, գալու է, հասնելու է այլի Վրաստան, Վրաստանով մտնելու է։ Այդ դիվերսիֆիկացիա, որ ասում եք, դիվերսիֆիկացիա ցորեն կարանք բերենք Ուկրաինայից, Ռուսաստանից, այստեղից, այնտեղից, բայց էլի գալու էր մտներ Վրաստան, Վրաստանով մտներ Հայաստան։ Այդ փոխադարձության ացով է, Ժորժ արդեն տեյվական ժամանակ Հայաստանի օդային տարածքը Ադրբեջանն օգտագործում է։ Հետո 93 թվականին Թուրքիան է փակել։ Իսկ ինչ վերաբերում է այդ, որ ծամոնի նման կրկնում եք, կողմը լալով դեմ կլակ։ Ես պատրաստ եմ։ Ինչի վրա պայմանում ենք։ Մեկը եթե հոդաբաշխ ոչ թե SMS-ով ստացած այդ նախադասություն, ինձ բացատրի այդ ձևակերպումը երբ ա եղել, ոնց ա եղել, ում կողմից ա եղել, ես պատրաստ եմ ցանկացած դեր պահանջ կատարել։ Ոչ մեկը դեռ չգիտեք։ Սենց կլիշե լսել եք ու լսել եք։ Պարոն Մանուկյան, ավարտեք էլի։ Բայց լավ, հետո ելույթով կպատասխանեմ ձեզ։ Արթուր Խաչատրյան